Հունիսի 14-ին ոստիկանության կենտրոնական բաժնում հաղորդում էր ստացվել, որ Երևանի Մոսկովյան փողոցում գտնվող ռեստորանային համալիրներից մեկի մուտքի դուռը տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել են, մտել ներս ու դրամարկղը գողացել։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության և կենտրոնական բաժնի ծառայողներն իրացնելով ստացված օպերատիվ տվյալները, բարեկապահակետային ծառայության գնդի 3-րդ հատուկ գումարտակի ծառայողների հետ հունիսի լույս 15-ի գիշերը հանրապետության հրապարակից հիշալ գողությունը կատարելու կասկածանքով ոստիկանության կենտրոնական բաժին բերման են ենթարկել անձանց, որոնցից մեկը տվել է խոստովանական բացատրություն։ Հանցագործությունը բացահայտվել է, դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել և կատարվում է նախաքննություն։